Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան հարգարժան պարոն Ֆան Յոնգ, հարգելի տիկնայք եւ պարոնայք։ Օրերս Չինաստանի եւ աշխարհի համար տեղի ունեցավ մեծ իրադարձություն։ Չինաստանի առաջնորդ Սի Ցինփինը հայտարարեց երկրում ծայրահեղ աղքատության հաղթահարման մասին։ Սա իրոք աննախադեպ իրադարձություն է։ Ընդամենը 40 տարվա ընթացքում Չինաստանին հաջողվեց աղքատությունից հանել շուրջ 800 միլիոն չինաստանի քաղաքացի։ Չի կարելի չհամաձայնել Չինաստանի նախագահի այն բնորոշման հետ, որ սա մարդկության պատմության մեջ չքավորության վերացման ուղված ամենածավալուն եւ երանդուն արշավն էր։ Չինաստանի ղեկավարությունը կիրառեց համալիր մոտեցում, ուղղորդելով իր ջանքերը ոչ միայն տնտեսական աճի ապահովմանը, այլև կրթության մակարդակի բարձրացմանը, գիտության եւ տեխնոլոգիաների զարգացմանը, ձեռնարկատիրության խթանմանը։ Այս ցուցանդեսը հրաշալի հնարավորություն է ընձեռում հայ հանդիսատեսին ծանոթանալու այս պատմական հաղթանակի իրադարձություններին։ Չինաստանն իսկապես շարունակում է զարգանալ տպավորիչ տեմպերով, իսկ չինական երազանքը հետզհետե դառնում է իրականություն։ Հատկանշական է, որ Չինաստանի բաժին է հասնում ծայրահեղ աղքատության գլոբալ վերացման քաղաքականության 3/4-ը։ Չինաստանի փորձը պետք է ուսումնասիրվի եւ փոխանցվի այլ երկրներին։ Մարդկությունը չպետք է համակերպվի աղքատության որպես իրեն պատմականորեն ուղեկցող երևույթի հետ եւ դրա դեմ պետք է պայքարի նույն ցավալներով եւ երանդով, ինչպես այսօր պայքարում է COVID-19 համավարակի դեմ։ Աղքատության դեմ պայքարը պետք է դառնա մարդկության հաջորդ նպատակը համավարակի ավարտից հետո, քանի որ այս հիմնախնդիրը գոյություն ունի բազմաթիվ երկրներում, այդ թվում Հայաստանում։ Հարկ է նշել, որ Չինաստանի տնտեսական հրաշքի հիմքում ընկած է ազատականացման քաղաքականությունը, համագործակցությունը գործընկեր երկրների ու ժողովրդների հետ։ Այդ երկրների շարքում մշտապես եղել է նաև Հայաստանը, որը հետագայում ևս կշարունակի Չինաստանի հետ փոխշահավետ համագործակցությունը։ Մեր երկրների միջև առևտրաշրջանառության աճը, ինչպես նաև համատեղ ծրագրերը, էներգետիկայի, գյուղատնտեսության, առողջապահության, կրթության եւ մշակույթի, զբոսաշրջության, բանկային եւ այլ ոլորտներում վկայում են երկկողմ համագործակցությունը շարունակելու պատրաստակամության մասին։ Չինաստանի հետ հարաբերությունների զարգացումը Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկն է։ Հուսով եմ, որ Չինաստանը շարունակելու է իր ակտիվ դերակատարումն ունենալ մեր տարածաշրջանում, հատկապես խաղաղության առաջմղման, արդիականացման եւ կայուն զարգացման գործում։ Շնորհակալություն եմ հայտնում ցուցահանդեսի կազմակերպիչներին, Հայաստանում Չինաստանի դեսպանությանը, Armen Press գործակալությանը ուղերձ ղելու հնարավորության համար եւ մաղթում եմ հաջողություն ցուցահանդեսի մասնակիցներին։